Հիսուսը անցնում էր Մաքսանտան կողքով, որտեղ նստած էր մի երիտասարդ, շատ հարուստ, ճանաչված, բայց չսիրված, որտեղ նա աշխատում էր հռոմեական կայսրության համար և հարկեր էր հավաքում իր սեփական ժողովրդից։ Եվ Հիսուսը նայեց նրան, ասեց, իմ հետևից արի։ Հիսուսը կանչեց նրան, և այդ մի խոսքը, որ Հիսուսը ուղեց նրան և ասաց, իմ հետևից արի, և նրա հնազանդությունը, որ գրվածա թողեց իր գործը և գնաց նրա հետևից, Հիսուսի կանչը և նրա հնազանդությունը փոխեց Մատթեոսի կյանքը ամբողջովին, փոխեց նրա երեխաների կյանքը ամբողջովին, փոխեց նրա թորնիկների կյանքը, փոխեց նրա սերունդների կյանքը, որտև մի օր Հիսուս անցավ նրա կողքով և անտարբեր չեղավ ի տարբերություն բոլոր մնացած մարդկանց, ովքեր անիծում էին նրան, ովքեր քարեր էին շպրտում նրա հետևից, բայց Հիսուսը նայեց, ասեց, իմ հետևից արի։ Լսեք, դա պատահական կամ մի փոքր բան չի, որ մի անգամ Հիսուսը ինչ-որ մեկի միջոցով, ինչ-որ մեկի խոսքով, ինչ-որ մեկի վկայությամբ քեզ ասեց, իմ հետևից արի։ Ամբողջ աշխարհը մի ուղղությամբ ա գնում էսօր, բայց Հիսուսը կանգնեց քո կողքի և ասեց, դու իմ հետևից արի։ Եվ դու լսեցիր նրան, և դու լսեցիր ավետարանի խոսքի կանչը, դու լսեցիր Հիսուսի ձայնը, հնազանդվեցիր և Աստված խոսքը տվել քեզ։ Որ ինչ որ լինի այս աշխարհում, ինչ դժվարություն է լինի, ինչ նեղություն է լինի, ուր էլ այս աշխարհը պայմանավորված տանեն այս մարդկանց, դու իմ հետ ես բնակվելու իմ թագավորության մեջ։ Ես այս կյանքում քեզ հաղթություն եմ տալու, դու տարբերվելու ես մնացածից, ես կանչեցի քեզ ու դու հնազանդվեցիր, կանչ
գումարած հնազանդություն հավասար է հավիտենական կյանք։ Եկեք նորից երկենք ես երկը, դու կանչեցիր ինձ, հալելույա, Տեր, դու սուրբ ես, եկեք բարձրացնենք մեր ձեռքեր, երկրպագենք նրան, հալելույա, մենք մեծարում ենք ես, մենք երկրպագում ենք ես, մենք բարաբանում ենք ես, դու մեր թագավոր, որ կանչեցիր մեզ ու եկալ մեզ, անտարբեր չանցար ու ասացիր իմ հետևից արի դու, հալելույա, նրանք ովքեր անիծում էին, նրանք արդեն տեսնում են տիրոջ փառքը, բոլոր նրանց վրա, ովքեր որ կանչված են նրա կողմից, դու սուրբ ես Իսուս, մենք երկրպագում ենք այսօր քեզ, դու լինի ողջ փառքը քեզ, հալելույա, հալելույա, քեզ կերկեմ այս եկենք, եկեք իրար հետ երկենք, քեզ կերկեմ գողության, սուրբ սիրով Kes bir yer ki nuris kes bir yer ki kes bir yer konsa subsilo vasama du kanche sirin du kanche sirin kes fot mina Շնորհակալություն Իսուս, թող այս օրը լինի նոր հանդիպման օր, թող այս առավոտ լինի նոր հաղթության սկիզբ ինչ-որ մեկի համար, թող այս առավոտ լինի այն օրը, որ դու կանչել ես ինչ-որ մեկին քո թագավորության մեջ, թող այս օրը լինի հնազանդության օր, թող այս օրը լինի փոփոխությունների օր, թող այս օրը լինի հաղթությունների օր, որտեղ դու թագավորում ես, դու մեր Տերն ես, դու կանչեցիր և ահա մենք, թող լինի քեզ փառք ու պատիվ, հիմա միշտ ու հավիտյան, և բոլոր հավատացողները ասեցին, հալելույա, փառք Տիրոջը, դու կարող ես ողջունել քո կողքինին և զբաղեցնել քո տեղը, Տերը օրհնի ձեզ, դու գնալով բերում եք Տիրոջ ներկայությունը, Տերը օրհնի ձեզ շատ, հալելույա, փառք Տիրոջը, հալելույա, հալելույա, Եթե ես դահլիճ ենց աստարկած, որ ամեն մի շշուկ ստեղ լսվում ա, ու դրա համար էլ, որ այդ ձայնը չի խլանում, մարդիկ լուր են մնում, որտեղ ինձ ձայն արձագանքում, սա թատրոնի բեմա եղել, այստեղից ուղղակի կարելի է խոսել առանց միկրոֆոնի, որտեղ թատրոնի բեմա եղել, դրա համար խնդրում եմ այդքան լուր մի եղեք, առասարակ, բայց քառորդ ժամանակ էլ պետք չի խոսել, բայց երբ որ երկրպագում ես երկրպագի, ինչ լավ ներկայություն ա Տիրոջ, Տեր օրհնի ձեզ, նորից իրար հետ ենք այսօր, գիտեք մեր կյանքը արդեն Կիրակիից Կիրակի ա, ամեն, և իրապես գիտեք, Կիրակիից Կիրակի ա, ծառայություն անցնում ա, մյուս ծառայություն ա գալիս, մեր կյանքը անցնում ա, և մեր կյանքը անցնում ա հաղթության մեջ, գիտեք, մարդիկ կան իրենց կյանքը անիծում են, մարդիկ կան այնքան դժգոհ են իրենց կյանքից, մարդիկ կան, որ ամեն բան ունեն, բայց էլի դժգոհ են իրենց կյանքից, որտեղ ուրախություն չունեն, և մարդիկ էլ կան, այդքան մեծ բան չունեն, համեմատած նրանց, ովքեր որ ունեն, բայց իրենք ունեն մի բան, որ աշխարհը չունի, իրենք ունեն խաղաղություն, իրենք ունեն ուրախություն, այս դժվար ժամանակների մեջ, ինչ-որ մի բանի վրա գտնում են ուրախանալ, որտեղ ուրախության աղբյուրը իրանց մեջից բխում է, Քո ներսում դրված է աղբյուր, ոչ թե ուրախություն ժամանակավոր, այլ աղբյուր, և ինչքան այդ աղբյուրի կողքը լինես, ինչքան այդ աղբյուրի կողքը հաց ուտես, ոնց որ մենք հայրը սիրում ենք աղբյուրի կողքը հաց ուտել, ինչքան որ սիրես աղբյուրի կողքը հաց ուտել, այնքան քո կյանքը ուրախ կլինի, մեր աղբյուրը Հիսուս Քրիստոսն է, մեր լույսն է ինքը, մեր հավատքն է ինքը, մեր հաղթությունն է ինքը, փառք Տիրոջը, եկեք մի հատ իրան բարձր ծափահարություններ տանք, Հալելույա, թող Տերը ուրախանա քո ծափահարությամբ, թող Տերը ուրախանա քո նվիրվածությամբ, փառք Տիրոջը, Հալելույա, փառք Աստծուն, Հալելույա, փառք Աստծուն, հները անցնում են ամեն բան նոր ա լինելու, ամեն, և այսօր էլ մի նոր բան կա, նոր որոշում, գիտեք, որոշումները կարող ա մեկը ինչ-որ մի բան որոշի, բայց տարիներով
որոշի ու թողի, որոշի ու թողի, գիտեք, չանի այդ որոշումը, բայց ինչ որ մի օր գա, որ ինքը հասկանա, որ պետքա դա անի, որտեվ դա իր կյանքի համար է, դա իր օգտի համար է, ես ասում եմ այսօր որոշման օր լինի, ինչ որ մեկը որոշում կայացնի, եւ ամեն անգամ որ դու Աստծո խոսքը կատարելու համար որոշում ես կայացնում, ամեն անգամ դու նոր բան ես ունենում քո կյանքի մեջ, գիտեք, նոր բաները գալիս են Աստծո խոսքը կատարելու միջոցով, լսելու միջոցով մի պահ է գալիս, որ դու ուրախանում ես, բայց կատարելու միջոցով դա լինում է քոնը, քո սեփականությունը, ամեն։ Եվ ես այսօր ուզում եմ, գիտեք, ես չեմ նպատակադրվել ուղղակի քարոզելու, մոտիվացնելու, բայց ես մտածեցի, ասի մի բան կա, որ մենք պետք է շտկենք մեր կյանքի մեջ։ Այսօր խոսքը արանքների խոսքը ավելի քիչ կլինի, քան թե համարները, որ ես կկարդամ, բայց եթե այսօր մեկը իր ականջը դրեց լսելու որոշում կայացրեց, ինչի մասին որ մենք կխոսենք, եթե որոշում կայացրեց այս դժվար ժամանակների, այս դժվար իրավիճակների, այս մարտահրավերների ժամանակահատվածում կամ ընդհանրապես այս աշխարհի դժվար ժամանակներում ինքը հաղթող դուրս կգա։ Գիտեք, որ Աստծո խոսքը ասում է, դու ավելի ես, քան թե հաղթողը, դա վերաբերվում է, որ ամեն իրավիճակներում ելք կա։ Դա նշանակում է, որ անգամ եթե աշխարհը անկում ապրի, եթե դու անգամ մահվան շուկի ձորով անցնես, չար բանից չես վախենալու։ Ինչի՞ չես վախենալու, ոչ թե նրա համար, որ դու հերոս ես, ոչ թե նրա համար, որ դու ուժեղ ես ծնվել, այլ դու չես վախենալու, որովհետև նրա զորությունն է քո հետ լինելու, որտև ինքն է քեզ անցկացնելու ամեն իրավիճակների մեջ։ Գիտեք, մենք այսօր յուրահատուկ ժամանակներում ենք ապրում, յուրահատուկ ժամանակահատվածում ենք ապրում, և մարտահրավերները քիչ չեն, շատ են մարտահրավերները, բայց գիտեք, որտեղ որ դժվարությունն է շատ, այնքան զորությունն է Աստծո մեծանում մեր կյանքի մեջ։ Դրա համար մի մտածեք, որ եթե դժվարություններ եկավ, Աստծո զորությունը նույնն է մեր կյանքի մեջ, Աստծո զորությունը անսահման է, ինչքան դժվարություն կա, այնքան զորությունը ուժեղանալու է, ամեն։ Գիտեք, եթե դու տանը միացնում ես տաքացուցիչ և ցուրտ է լինում, ենթադրենք շատ ցուրտ է լինում տանը, այդ տաքացուցիչը, որը որ տաքացնում է, կլինի դա այսպիսի տաքացուցիչ կամ որևիցե մի էլեկտրական տաքացուցիչ, նա հոսանք է խլում ավելի շատ, քան թե եթե քո տանը տաք լիներ, այսինքն ցրտի հետ միասին ինքը ավելի է հոսանք խլում, որտեվ դու իրան դրել ես, որ դու պետք է ջերմաստիճանը ապահովես, ենթադրենք 25 աստիճանով, և ցուրտ է, և նա աշխատում, աշխատում, զորություն ավելացնում է, հենց գալիս է 25 աստիճանը, ինքը անջատվում է։ Գիտեք, մեր կյանքում էլ ինչքան ուզում է դժվարություն լինի, այս աշխարհում ինչքան ուզում է դժվարություն լինի, Աստծո զորությունը մեծանալու է բոլոր հավատացողների համար, իսկ աշխարհի համար ոչ, որովհետև իրենք չունեն այդ զորությունը իրենց մեջ, ինչ բոլոր խոստումները վերաբերվում է նրան հավատացողներին։ Եվ այսօր ուզում եմ Տերը քո հետ խոսի, ես այստեղից խոսեմ այս միկրոֆոնի միջոցով, բայց քանի որ ես խոսելու եմ Աստծո խոսքը, դու հավատա, որ դա Տերն է քեզ հետ խոսում, կարող ես սրա համար մի բան ասել, ամեն, ամեն, ամեն։ Եվ Աստված ուզում եմ, որպիսի ամեն իրավիճակների մեջ այսօր սատանան, որը որ կազմակերպում այս աշխարհի այսօրվա դժվարությունները ու իրավիճակների մեջ է դնում բոլոր մարդկանց, Աստված ուզում է, որ դրա հեղինակը սատանան քո կյանքի վրա իշխանություն չունենա։ Եվ նա ասել է, որ ինքը իշխանություն չունի, նա ասել է, որ պարտված է ինքը, բայց գիտեք, իշխանությունը օգտագործել է պետք, քիչ է, որ կարող է քո գրպանում գումար լինի, բայց եթե դու դա օգտագործում ես, այդ ժամանակ երևում է, որ դու գումար ունես, քիչ է, որ մարդը խոստում ունի, խոստումը պետք է կիրառել, խոստումը պետք է օգտագործել։ Ղուկաս ավետարանի 10-րդ գլխի 19-րդ համարում Հիսուս ասեց, ահա իշխանությունը տվեցի ձեզ, կողքրտել օձերի և կարիչների և թշնամու, այսինքն սատանայի, բոլոր զորության վրա, և ձեզ ոչինչ չի վնասի։ Գիտեք, Աստված ուզում է, որ մենք հաղթական լինենք, Աստված ուզում է, որ սատանայի բոլոր զորությունը, գիտեք, սատանան ունի տարբեր զորություններ, սատանան ունի տարբեր հնարքներ, և Աստված ուզում է, որպեսզի ոչ մի սատանայի հնարքը չկիրառվի իմ ու քո կյանքի վրա, ոչ մի հնարք,
Եվ գիտեք, սատանայի հնարքները շատ են, բայց նպատակը մեկն է, որպիսի գողանա, որպիսի սպանի և որպիսի կորցնի մարդու, սա է իրա նպատակը, և դրա համար, որպիսի ինքը դա անի, իրեն պետք է մի բան, որպիսի քեզ ու ինձ քաշի Աստծո մեջից, քաշի Աստծո թագավորությունից, հմայքներով, չգիտեմ, տարբեր ռեկլամներով, տարբեր հաճույքներով ու հոգսերով, դա չի էականը, էականն է, որ ես ու դու պետք է հասկանանք, որ նրան նպատակն է մեզ Աստծո թագավորությունից քաշի և բերի աշխարհի սիստեմի կամ համակարգի մեջ, որտեղ որ մեղք կա, քաշի ու բերի մեղքի մեջ, քաշի ու բերի աշխարհասիրության մեջ, որպիսի իր տերիտորիայի մեջ ինքը կարողանա իր չար գործը կատարել մեր կյանքերի վրա։ Եվ Հիսուսը զգուշացնում է, գիտեք, Սատանան գայթակղում է, բայց Հիսուսը զգուշացնում է, Աստված միշտ զգուշացրել է, որ այս ճանապարհով մի քայլեք, այս ճանապարհով գնացեք, և դուք Սատանայի ճանկերի կամ ցանցի մեջ չեք ընկնի։ Գիտեք, ես այսօր խոսելու եմ մի կարևոր բանի մասին, որ եթե դու դա անես, ու եթե մենք լինենք դրա մեջ, Սատանայի հնարքները չի աշխատի ու չի գործի քո կյանքի մեջ, նա ոչ մի ճար չի ունենա։ Գիտեք, դու կարող ես մեղք չգործես։ Մարդիկ նամանավանդ, գիտեք, երբ որ մենք խոսում ենք մեղքի մասին, մարդիկ մտածում են առաջի բանը, որ իրաց մտքի մեջ գալիս այդ շնանալնա, որ ես մաքուր եմ ապրում, երկրորդ բանը, որ գալիս ես չեմ գողանում, երրորդ բանը, որ գալիս միգուցե սուտ չեմ խոսում, ես սենց ինչ-որ մեծ բան էր, բայց գիտեք, կամ փոքր մեղքեր, որոնք որ նորից քեզ կամած քաշում են, և ուզում են քեզ քաշել Աստծո թագավորությունից, քո հավատքից կցելով և տանել Աստծո այս թագավորության կամ իշխանության մեջ, որը որ կոչվում է աշխարհ։ Եվ դրա համար Աստված ուզում է, որպեսզի Սատանայի մոտ քո նկատմամբ, քո կյանքի նկատմամբ, քո ընտանիքի նկատմամբ ոչ մի գայթակղություն և ոչ մի հնարք չգործի։ Եվ ինքը ասել է, իշխանությունը քեզ եմ տալիս, այսինքն ինքը վերցրել է Սատանայի իշխանությունը և տվել է քեզ, որպիսի դու կարողանաս այդ իշխանությունով կողքրտել Սատանայի բոլոր զորությունների վրա, բոլոր զորությունների վրա, ոչ թե մենակ մարդը չի շնանում, ոչ թե մենակ մարդը չի գողանում, այլ ինքը հասկանում է հնարքները Սատանայի, և այնքան նուրբ բաներ Աստված այսօր բացատրելու մեզ, նուրբ բաներ, որ ըտեղից էլ է սկսվում մարդու խաբեությունը և Սատանայի նպատակն է կամած քաշ, գիտեք, Սատանան ճիշտ է, շտապում է, որտեղ ժամանակները քիչ են, բայց նա ուժեղ ստրատեգ է, եթե նա միանգամից մոտենա մարդուն, մարդը կկպնի Աստծուն, գիտեք, երեխաները հենց որ մի վտանգ են տեսնում, վազելով գնում են իրենց ծնողների մոտ, բայց մարդիկ, որ ուզում են այդ երեխաներին վատություն անել, գողանալ, իրենց դեմքը փոխում են, բալիկ ջան, կոնֆետ ուզում ես, ես քեզ կոնֆետ կտամ, կգաս նստես մեր մեքենան, ցույց տաս ճանապարհը, մենք մոլորվել ենք, դու ինչ բարի երեխա ես երևում։ Գիտեք, իսկ երեխաներ կան, որոնց իրենց ծնողները ասել են, բարի ձյաձյաներից զգուշ մնա։ Եվ երեխեք ասում են, չէ, ես չեմ գա, ես չեմ ուզում են, ու նայում են, տեսնեն, ով կա իրենց կողքը, և փնտրում են ծնողներին կամ որևից է մեկին օգնության։ Գիտեք, մենք պետք է զգուշ լինենք ամեն բանի մեջ, մենք պետք է հասկանանք, որ Սատանան ինքը լուսո հրեշտակի կերպարանքով է գալիս, ինքը չի գալիս որպես, հենց ինքը պոզ ու պոչով եկավ, մենք փախնելու ենք այդտեղից, ինքը գալիս է որպես աղվես, որը որ ագրավին համուզում է, որ ինքը լավ երկիչ է։ Ես կարդացել եմ մի օր այստեղ, Ռոմեացիների 6:11, Ռոմեացիների 6:11, նույնպես էլ դուք ձեր անձերը, հիմա սկսվում արդեն իմ թեման, նույնպես էլ դուք ձեր անձերը մեղքի մեռած համարեցեք և Աստծուն կենդանի, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքովը։
Ես բաց ավելի ընդլայնված թարգմանությունը վերցրեցի նոր հրեական եւ ռուսենից թարգմանեցի հայերեն ու այսպես դուրս եկավ։ Այս նույն համարը։ Նույնպես էլ դուք ուշադիր խնդրում լսես։ Նույնպես էլ դուք վերաբերվեք ինքներդ ձեզ որպես թե մեղքի համար մեռած։ Վերաբերվեք ինքներդ ձեզ որպես մեղքի համար մեռած, բայց կենթանի Աստծո համար։ Հիսուս Քրիստոսի հետ միաբանության շնորհիվ։ Ուրեմն Աստուք խոսքը ասում է, որ Հիսուս Քրիստոսի հետ միաբանվելու շնորհիվ, ինչ նշանակում միաբանության, դա նշանակում է, որ մարդը, երբ որ գալիս է Տիրոջ ներկայության մեջ, երբ որ վերցնում է իր գիրքը, երբ որ վերցնում է իր ժամը, որտեղ ինքը ժամ ունի Տիրոջ հետ հանդիպելու, ամեն օր, ասա ամեն օր, գիտեք, մենք ամեն օր հաց ենք ուտում, մենք ամեն օր աշխատանքի ենք գնում, մենք ամեն օր ինչ-որ բաներ ենք անում, բայց գիտեք, երբ որ հերթը հասնում է նրան, որ ամեն օր պետք է հանդիպել Աստծո հետ, այս մարմինը, որի մեջ որ մենք բնակվում ենք, որը հակառակ է հոգուն մեր, ինքը չի համաձայնվում, բայց ուտելը համաձայնվում է, հագնելը համաձայնում է, լավ բաների դեմ չի, բայց երբ որ խոսքը գալիս է, ինքը այդտեղ չի համաձայնվում քո հետ։ Եվ գիտեք, երբ որ դու գալիս ես հակառակ մարմնի, որտեղ դու ժամ ունես արդեն, երբ որ դու գալիս ես հակառակ մարմնի և սկսում ես Աստծո հետ հաղորդակցվել իր խոսքի միջոցով, աղոթքի միջոցով, գիտեք ինչ է տեղի ունենում, քո մեջ զորություն է գալիս, որ դու ինքդ քեզ վերաբերվես որպես մեղքի համար մեռած։ Այսինքն ինչ է տեղի ունենում, տեղի է ունենում այն, որ դու անտարբեր ես մեղքի նկատմամբ և դու կենթանի ես Աստծո համար, ինչի շնորհիվ, Հիսուս Քրիստոսի հետ հաղորդակցվելու շնորհիվ։ Հիսուս ասաց, մեկ ժամ էլ չկարողացաք, արթուն մնայիք։ Ես շատ անգամ ասում, գիտեք, 10 րոպեն բավականատ քո համար, դու նոր ես, 15 րոպե, հետո սարքի 20 րոպե, ես համաձայն եմ, մարմինը կարծես թե վարժեցնում ենք, բայց գիտեք, դու կարող ես նստել 2 ժամ հաց ուտել, հետո մարմինը շատ հանգիստ սիրուն, մետը վերջում ասում է, մի հատ է սեղանը թարմացնենք, մի հատ է կոֆե վայելենք, հետո սկսում են լվալ ամանները, որովհետև տեսիլ կա կոֆե խմելու, հետո մի հատ էլ թարմացնում ենք, լսում ենք, մի երկու ժամից ավել գնում է դրան, բայց երբ որ մարմնին ասում ես, հիմա դու պետք է ժամ տաս Տիրոջը հետ աղոթելու, հարաբերվելու, խոսքը կարդալու, մեկ է տեսնում ես սկսում ամբոստանալ, դու սկսում ես ամբոստանալ դրա դեմ, քո մարմինը սկսում ամբոստանալ, բայց Աստծո խոսքը Պողոս առաքյալ Ռոմեացիների թուղթը հզոր թուղթ է, եւ Պողոս առաքյալ ասում է, նույնպես էլ դուք վերաբերվեք ինքներդ ձեզ։ Լավ, ես կարող եմ վերաբերվել որևիցե մեկին, քեզ կարող եմ վերաբերվել որպես իմ քույր, քեզ կարող եմ վերաբերվել որպես իմ եղբայր, քեզ կարող եմ վերաբերվել որպես իմ հարազատ, թեպետ մենք արյունակից հարազատներ չլինենք, մեկին վերաբերվում եմ որպես իմ երեխա, թեպետ նա իմ երեխան չի, կարող եմ ուրիշին վերաբերվել, բայց լսեք, եթե մարդը ինքը իրեն վերաբերվի այնպես, ոնց որ իրականում փաստը տենց չի, որովհետև մենք բոլորս մեղքի էություն ունենք, եւ Աստծո խոսքը ասում է, որ դուք ձեզ վերաբերվեք ոնց որ մեղքի համար մեռած։ Այսինքն մեղքի համար մեռած չի նշանակում, որ ուզում ես մեղք գործես, հակառակը, որ դու մեռած ես մեղքի համար, եւ դու վերաբերվիր քեզ որպես Քրիստոսի կամ Աստծո համար կենթանի։ Այսինքն լսեք, ամբողջը հավատքի խնդիր է եւ վերաբերմունքի խնդիր է, դու ոնց ես քեզ վերաբերվում, ինչ ես ասում, ով ես դու, եւ մեկ ասում, գիտես ինչ, ես անարժան, ես ողորմություն, ողորմելի եմ, ես ոչ մի բան ինձանից չեմ ներկայացնում, ես մեղավոր եմ, Աստված արդարա, լսի, եթե դու քեզ արդեն
արդարացված մարդ ես Հիսուս Քրիստոսով, եթե դու քեզ մեղավոր ես համարում եւ վերաբերվում ես քեզ որպես մեղավորի, դու հաղթական կյանք չես ունենա։ Ինչքան էլ ուզում ես դու սխալի մեջ լինես, վերաբերվի քեզ որպես Աստծո համար կենթանի։ Եվ գիտեք, կասես, բայց ես ո՞նց վերաբերվեմ, եթե կարելի է տենց լինել, կարելի է գալ հասնել այդ աստիճանի, ինչ որ մարդիկ տես բաներ ասում։ Լսեք, շատ պարզ գրված է. Հիսուս Քրիստոսի հետ հաղորդակցվելու շնորհիվ։ Ինչքան դու տիրոջ ներկայության մեջ լինես, այնքան մեղքը ինքը չի կարողանալու մտնի քո տան մեջ։ Ինչքան որ դու տիրոջ հետ հաղորդակցվես, այնքան աշխարհասիրությունը տեղ չի ունենա քո կյանքի մեջ։ Գիտեք, Սատանայի նպատակն է կտրել մարդուն հաղորդակցությունից։ Ես անցնում եմ մի քիչ առաջ։ 12-րդ համարը, սա մենք կարդացինք 11-ը, 12-ը, 12-ից մինչև 14-ը, սրա համար, թող մեղքը չթագավորի ձեր մահկանացու մարմնի մեջ, որ հնազանդվեք նրա ցանկություններին, և ձեր անդամները անիրավության գործիք մի ներկայացրեք մեղքին, այլ ձեր անձերը ներկայացրեք Աստուն, ինչպես մեռելներից կենթանացածներ, և ձեր անդամները արդարության գործիք Աստուն, որովհետև մեղքը չի տիրի ձեզ վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ եք։ Նորից նույն թարգմանությունը բացում եմ, որպեսզի մեզ ավելի պարզ լինի։ Դուք կարող եք այնտեղ նայել, 12-ը խնդրում եմ կմիացնեք, 12-ը, դուք կարող եք այնտեղ նայել, իմ հետևից թարգմանությունով գնալ, որ կարողանաք տեսնել, թե ինչքան սիրուն է, երբ որ բացված է թարգմանությունով։ Այս պատճառով գրված է, թույլ մի տվեք մեղքին, որ իշխի ձեր մահկանացու մարմինների վրա, թույլ չտաք, որ ինքը իշխի, որ այն չհնազանդեցնի ձեզ իր ցանկություններին։ Գիտեք ինչի է իշխում, ինչի է ուզում Սատանան իշխի, նա ուզում է իշխի, որպեսի հնազանդեցնի այն ցանկություններին, որ ինքը բերելու է քո կյանքի մեջ, իշխել, որպիսի հնազանդեցնել։ Եվ ձեր մարմնի ոչ մի մաս, այս թարգմանության մեջ չի գտած ոչ մի անդամ, գրվածը շատ լավ է, ոչ մի մաս, ոչ աչքդ, ոչ ականջդ, ոչ ոտքերդ, ոչ լյարդդ, ոչ լեզուդ, ոչ քո ձայնալարերը, ոչ մի մարմնի, ոչ մի մաս, մի տվեք մեղքին, որպես անիրավության գործիք։ Պատկերացնում եք, եւ Սատանան ուզում է քո բոլոր անդամները, քո լեզու դարձնի իր համար անիրավության գործիք եւ աշխատացնի իր նպատակների համար։ Հակառակը գրված է, ներկայացրեք կամ տվեք ձեզ Աստուն, տվեք ձեզ Աստուն, հաղորդակցվեք նրա հետ, ոնց տամ ես ինձ Աստուն, ես հանձնում եմ ինձ, երբ որ դու գալիս ես տիրոջ ներկայության մեջ, դա նշանակում է, որ դու քեզ հանձնում ես տիրոջը, դու ներկայացնում ես քեզ, եւ ոչ միայն ներկայացնում ես ընդհանուր, այլ դու ներկայացնում ես քեզ քո բոլոր մարմնի անդամներով, ասում ես Տեր, լեզուս քոնն է, Տեր, աչքերս քոնն է, Տեր, ձայնալարերս քոնն է, Տեր, երաշտական տաղանդներս քոնն է, ինչ որ ունեմ իմ մարմնի անդամները, գրած են ներկայացրեք կամ տվեք Աստուն, որպես մարդիկ, ովքեր հարություն են առել մեռելներից, և տվեք ձեր մարմնի անդամները Աստուն, որպես արդարության գործիք։ Ասա ալելույա, լսեք, սենց գիրք աշխարում չկա, դու պատկերացնում եք ինչ ասում, տվեք ձեր մարմնի անդամները որպես արդարության գործիք, և գրածը ներկայացրեք ձեզ որպես մարդիկ, ովքեր հարություն եք առել մեռելներից։ Լսեք, հարության օրը, եթե մենք այս երկրից գնանք ու դեռ Հիսուսը չգա և մենք չհափշտակվենք այս երկրից, հարության օրը, երբ որ փողը կհնչեցվի, հարություն կառնենք մենք, բայց Պողոս առաքյալը ասում է, ձեր հանդեպ նենց վերաբերվեք, ոնց որ դուք մեռած էիք,
ու հիմա հարություն եք առել ամբողջությամբ։ Եվ ձեր բոլոր մարմնի անդամները, որոնք մեռած էին մի ժամանակ, ինչի են մեռած անդամները, որովհետև ինչ-որ մեկը գողություն էր անում, ինչ-որ մեկը չար հայացքներ ուներ, ինչ-որ մեկի լեզուն բամբասում էր, եւ մեր ամեն մի անդամը կարծես թե Աստծո համար մեռած էր, բայց կենթանի էր մեղ գործելու համար։ Գիտեք, երբ որ Աստված հարություն տվեց Ղազարոսին, Ղազարոսի բոլոր անդամները հարություն տվեց։ Ընդ որ Ղազարոսը եկավ, բայց չէր տեսնում, էլի, ափսոս։ Հարություն առավ, բայց չէր լսում։ Հարություն առավ, բայց չէր քայլում։ Նա հարություն տվեց նրան, բոլոր Ղազարոսի մարմնի մասերը սկսեցին աշխատել։ Եվ եթե Տերը ասեր, Ղազարոս, կտաս մի ականջդ ինձ, Ղազարոսը կասեր, ես երկուսը կտամ քեզ, որովհետև դու բոլոր իմ մարմնի անդամները փրկեցիր։ Եվ գիտեք, Աստված ինչ-որ մի տեղ գալիս է ժամանակ, որ մենք համաձայնվում ենք Աստուն ինչ-որ մի մարմնի անդամ տալ։ Ասում ենք, ձեռքերդ բարձրացու, երևի դու բարձրացնում ես քո ձեռքերը, դժվար է, Արունը սկսում է իջնել ներքև, քո ձեռքերը մի քիչ դժվար է երկար պահելու օդի մեջ, ես հասկանում եմ, որ դա մի քիչ այդքան հեշտ չի, բայց լսեք, հաստատ իմացի, որ եթե դու մի քիչ երկար պահես քո ձեռքերը վերև, ես չի կապտելու ստեղից ու ընգնի գետին ու դու առանց ձեռի մնաս։ Գիտեք, մենք կոմֆորտ ենք ուզում, մենք ուզում ենք այնպես, որ մեզ հանգած նեղություն չլինի, բայց Աստված ասում է, լսեք, ձեր մարմնի անդամները տվեք որպես հարություն առած։ Ձեր լեզուն մի տվեք անիրավության գործիք, որ օգտագործեն ձեզ ու շպրտելու է վերջում Սատանան, բոլոր նրանց, ովքեր ում որ օգտագործելու է, լսեք, այսօր Ռոքֆելլերները, Ռոթշիլդները, Բիլ Գեյթսերը եւ չգիտեմ մնացած Ցուկերբերգները, բոլոր նրանք գործիք են իրենց ամբողջ ֆինանսով, որը որ եկել է ուրիշ տեղից, 250 միլիարդ դոլար ունի Տեսլան, ոնց է անում դրա, Իլոն Մասկը, եվ իր ամբողջ ունեցվածքով ինքը ծառայում է նպատակին, եվ ոչ թե Աստծո նպատակին, այլ էս աշխարհի նպատակին, էս միաբանությանը, որ դուրս են եկել ժողովրդի մեջ, իրենք իրենց ամբողջ կյանքն են ներդրել այնտեղ։ Եվ այդ իրենց ամբողջ մարմնի անդամները, իրենց ֆինանսներով, իրենց ընտանիքներով, իրենց աչքերով, իրենց ականջներով, իրենք մի նպատակ են ծառայում, բայց ես ձեզ մի բան կասեմ, ոչ մեկին չի խնայելու Սատանան։ Ինքը բոլորին շպրտելու է, ասեմ ավելի, ով որ իրեն ավելի լավ է ծառայել, նրան ավելի մեծ դատաստանա։ Ես չեմ ուզում իմ մարմնի անդամները տամ որպես անիրավության գործիք, իսկ դու միայն դա կանես, այդ հաղթությունը կզգաս, երբ որ դու այսօր որոշում կայացնես, իմ քույրս, իմ եղբայրս, գնա գիրքդ վերցրու, որտեղ ես դրել գիրքդ, ինչով ես զբաղված։ Գիտեք, հաց ուտելու համար պետք չի, որ մեր ամբողջ մարմինը ծառայի դրա, մենակ ինչ-որ մի նյութական բանի համար պետք չի մեր բոլոր անդամները, տաղանդները, բոլորը տանք նրան, որ մի կտոր հաց ուտենք, ինչ-որ մի հատ մեքենա քշենք, ինչ-որ մի քիչ գումար լինի մեր ձեռքը եւ այս աշխարհին տանք, գիտեք, մեր գումարներն էլ ծախսենք աշխարհի վրա։ Գրածա ձեր բոլոր մարմնի անդամները տվեք Աստուն որպես մեռելներից հարություն առածներ, դու հավատում ես, որ դու հարություն ես առել, դու հավատում ես, որ դու մեռելներից հարություն ես առնելու։ Գիտեք, երբ որ Ղազարոսը գերեզմանում էր, դրված էր արդեն, այդ չորրորդ օրն էր, բոլորի հույսը կտրվել էր, չորս օր, այդ շոքին, պատկերացնում եք, Իսրայելի շոքին, չորսը օր, եւ երբ որ Հիսուս ասեց ինքը, Հիսուս ասեց, քո աղբերը հարություն կառնի, նրան ասեցին, գիտենք, որ այն օրը հարություն կառնի, երբ որ հարության օրը գա, Հիսուս երևի նայեց իրեն, ասաց, լսի, ես եմ հարությունը եւ կյանքը, ես քո կողքը կանգնած եմ, հեսա քո աղբերը հարություն կառնի։ Գիտեք, Հիսուսը մեզ հետ է, Հիսուսը մեր մեջ է, եւ Հիսուսը ուզում է հաղորդակցի քեզ հետ, որպեսի դու քեզ վերաբերվես որպես մեռելներից հարություն առած։
որտեղ այդ հարության զորությունը քո մեջ է բնակվում։ Այդ զորությունը քո մեջ է բնակվում։ Վերաբերվի քեզ։ Հետաքրքիր է, եթե դու քեզ վերաբերվես, հիմա այստեղից դուրս գաս ու քեզ վերաբերվես որպես մեռելներից հարություն առած, ու քեզ վերաբերվես որպես Աստծո մարդ, ի՞նչ կանես, ի՞նչ ձև կխոսես մարդկանց հետ, կփոխվի արդյոք մարդու կյանքը, եթե ինքը իրեն վերաբերվի որպես այդպեսին, վստահ եմ, կփոխվի։ Եվ ի՞նչ է հավատքը, հավատքը այն է, որ դու հավատալով Աստծո խոսքին դեռ չես տեսնում, բայց դու հավատում ես դրա, բայց դու ապրում ես այդ կյանքով։ Գիտեք, Աստծո խոսքը ասում է, դուք թագավորներ եք։ Եվ ոչ թե ուղղակի ասում է, որ մենք ասենք, դե հա, էլի գիտենք, այն օրը, որ կգա, թագավոր կնենք։ Չէ, ինքը ասում է, որ դու հավատաս ու քեզ թագավորի պես պահես, դու քեզ վերաբերվես որպես թագավոր։ Ամեն։ Երբ որ գալիս ես թագավորի մոտ, ծառայության կիրակի օրը գալիս ես, հագի քո ամենա լավ շորերը, քո վրա լավ պարֆում ցանի, մի պայ այդ պարֆումը, որ հարսանիք գնալուց ցանեմ, իսկ ստեղ մի հատ ինչ-որ տրայնոյածի կալոն կամ ագուրեշտի լասյոն ցանեմ իմ վրա, դե մեկ էլի դե, լսի, արի թագավորի մոտ, մինչև որ եսթերին պատրաստում էին թագավորի մոտ մտնի, մինչև կանանց պատրաստում էին, 6 ամիս համով յուղերով, պարֆումի յուղերը, ոչ թե արևածաղկի ու սոյայի ձեթը ինքսուն վրա, առամատներով այնքան էին տրորում մարմինը, որ այս մաշկի տակը, այդ հոտը մնա, նոր մտնում էր ինքը թագավորի մոտ, իր մարմնի բոլոր անդամները ամբողջությամբ յուղում էին, ձեր բոլոր մարմնի մասերը գրված է, ներկայացրեք թագավորին, որ ինքը օգտագործի որպես արդարության գործիք, քո փողը կարող են օգտագործել որպես անիրավության գործիք։ Այդ կազինոների փողերը ուր ա գնում, բարեգործության ա գնում։ Ոչ, այդ բոլոր ինչքան գումար արդ մարդը տալիս աշխարին, էդի պտտվում ա վերջում իր երեխու դեմ, զենքեր են առնում, փիս ծրագրեր են մշակում, որովհետև մարդիկ իրենց գումարը տալիս են այս աշխարին։ Մեկ օրում, երբ որ Facebook-ը այս վերջերս ինչ-որ փակվեց, զբոյ տվեց, կամ ես չեմ հավատում, որ ուղղակի էդի չի աշխատել, ուղղակի մա փորձել են, ինչ ա եղել մի օրում, ինչ կլինի մարդկանց հետ, որ Facebook չլնեն, լավա կողքից մի քանի բան կար, թե չէ մարդիկ ցայտնոտի մեջ էին ընկնելու, եւ 10 քանի, եթե չեմ սխալվում, չեմ հիշում թիվը, եւ քանի միլիարդ դոլարների վնաս էր կրել, վնաս էր կրել մեկը, որը որ ծրագրի մեջ է մարդկանց ոչնչացման, այդ մեկը, որին որ մենք փող ենք տալիս, որի համար մենք չենք խնայում ոչ մի բան, որ ներդնենք այդտեղ եւ ինքն էլ վերցնում է եւ իրենց չար ծրագիրն են անում այս աշխարհի վրա։ Դրա համար Աստուք խոսքը ասում է, ձեր բոլոր ինչ որ ունեք, դրեք, տվեք Աստուն որպես արդարության գործիք։ Ամեն։ Եթե այստեղ հանկարծ գումարը վերջացավ, մեր զոհաբերությունների ու տասարոտների գումարը վերջացավ, փակվելու է այս ամեն ինչը եւ գնալու ենք։ Դուք ասես, դե լավ, ոչինչ, ես իմ գիրքը կկարդամ այն մեկը, բայց եթե բոլորը փակվի, դուք պատկերացնու՞մ եք, Հայաստանում բոլոր եկեղեցիները փակվեն եւ մարդիկ չեն փրկվի, որտեւ եկեղեցին է միակ տեղը, որտեղ կարող է փրկվի մարդը։ Դա մարդ ձեր անդամները գրված է, տվեք Աստծուն, ներկայացեք, եւ դուք էլ ներկայացեք ամեն օր, ներկայացեք Տիրոջը, չես կարողանում մի ժամը շատ, ես գիտեք ինչ եմ անում, ես էլ մարմին ունեմ, մի պատկերացրեք, հենց որ գնում եմ աղոթելու, մարմինս ասում է, օ, ինչ լավ է, ամեն օր տես չի, մեկ-մեկ էլ կա, որ դու հեչ չես ուզում, բայց քանի որ դու նպատակ ունես, քանի որ դու հասկանում ես, որ առանց դրա դու չես կարող հաղթել այս աշխարհին, առանց աղոթքի, առանց Տիրոջի ներկայության մեջ մտնելու դու չես կարող հաղթել մեղքին, դու պարտադիր դանում ես, ոնց որ հաց չուտես, կթուլանաս։ Եվ դու գնում ես այնտեղ։ Եվ գիտեք ես ինչ եմ անում։ Մի ժամը
այդքան հեշտ չի, ասենք, միանգամից վերցնել ու մի ժամ։ Ես վերցնում եմ իմ սիրած երաժշտական հոգևոր ալբոմը, Փառաբանությունը։ Այդ ալբոմը 45 րոպե է։ Մի ալբոմը, որ պատտվում է, մինիմում 45 րոպե է, կա որ մի քիչ ավելի շատ է։ Միացնում եմ իմ ականջակալները, վերցնում եմ գիրքս։ Սկզբի 2-3 երգը, ինչ որ ես սիրում եմ, արագա, հետո գալիս է մի 3 երգ դանդաղ։ Այդ արագ երգի ժամանակ, 3 երգի ժամանակ համ լսում եմ, համ անալիզ եմ անում երաժշտությունը, համ տիրոջը փառաբանում եմ։ 3 երգ լսելը, ամեն մի երգը 3 րոպե քանի վայրկյան են ու 4 րոպե։ 4 րոպե անգամ 3 12 րոպե։ 12 րոպեն գնաց արագ երգի մեջ։ Հիմա դանդաղն է սկսում։ Ես վերցնում եմ գիրքը, կամ ծնկի եմ գալիս, կամ նստում եմ, ոչ մի նշանակություն չունի։ Սկսում եմ կարդալ մի քիչ Աստծո խոսք։ Ես սա ես եմ ասում, չեմ ասում, որ դու էլ քո ձևով արա, ոնց քեզ լավ անենց արա։ Ես սկսում եմ աղոթել, սկսում եմ խոսել տիրոջ հետ, սկսում եմ մտածել Աստծո խոսքի շուրջը։ Այդ 3 երկս էլ է, որ գնում, մոտավորապես 12 րոպե է դա, 25 րոպե ես արդեն գնաց։ Ընդամենը երգ եմ լսում, ինքը միշտ իմ հետ է։ Դրա համար սաղմոսներ գրվում, երգում են մարդիկ, որտև երգի հետ, փառաբանության հետ, շատ հեշտ է տիրոջ ներկայության մեջ մտնել ու մնալը։ Եվ դու արդեն լցված ես, դու արդեն օրտնված ես, այնտեղ արդեն անցել է 25 րոպե, ալբոմի վերջը 45 րոպե է, 5 րոպե շնորհակալություն ես այդ տուն, 10 րոպե արդեն անցավ համարյա քո 1 ժամը։ Եվ շատ պետք է, գիտեք, ես կարող եմ մտնել իմ սենյակը ու ոչ մեկին էլ չասեմ, որ գիտեք ինչ, ես հիմա աղոթեցի կամ, ես տիրոջ ներկայության մեջ եմ։ Դու կարող ես մտնել սուղակի տիրոջ ներկայության, պարտադի չի մի ժամ խոսել։ Ես վերջերս չգիտեմ, մեր քույրերից մեկը ինձ հարցրեց դե եղբայրներից, ասաց, բա ոնց է գրված, որ չեմ հիշում, ասաց, ոնց է, որ միտեղ գրված է, որ մեկ ժամ էլ չկարողացաք աղոթեիք, բայց մյուս տեղը գրված է, որ շատախոս մի եղեք։ Ասաց, իսկ ով ասաց, որ մի ժամ պետք է խոսել։ Աղոթելը, դա չի նշանակում խոսել, աղոթելը դա նշանակում է լինել նրա հետ։ Ես քեզ կարող եմ հրավիրեմ մեր տուն, և մենք այդքան շատ չխոսենք իրար հետ։ Դու քո սուրճը խմես, ես իմ։ Ինչ որ մի բան ասած, դու նայում ես, ես էլ եմ նայում, հետո հեռախոսի զանգ է գալիս, ես զանգում եմ խոսում, հետո դու մեր տանից գնում ես, քեզ հարցում են, դու որտեղ էիր, ես ասում եմ, ես Տիգրան ես տունն էի, մենք իրար հետ էինք, էլ չես ասում, որ գիտես ինչ, մենք խոմ մի ժամ չենք, դու մի ժամ չես խոսել իմ հետ, բայց դու իմ տանն ես եղել, մենք իրար հետ էինք, ասում ես Տիգրան ես տանն էի։ Գիտեք, ստեղ խապկան կա, մարդը գիտեք ինչի է հոգնում, լսելուց, որ մի ժամ աղոթում, որտեղ իրա թվում է մի ժամ պետք է խոսա, մի ժամ պետք չի խոսել, ավելավ ուղղակի հաղորդակցվել տիրոջ հետ, ամեն, հալել, մի հատ նշան արա, որ դու էստեղ ես, ամենը հոգևոր բանը ամենը չէ, հալելույա, գիտեք, մեր մարմինը մահկանացու է, գրածա ձեր մահկանացու մարմնի մեջ, մենք ապրում ենք մի հատ մարմնի հետ, որ ուր գնում ենք մեր հետ գալիս է, ես մահկանացու մարմինը, ինքը չի սովոր լավ բաների, հոգևոր բաների, ինքը միշտ հակառակ է։ Հիմա նայեք մի բան ասեմ ձեզ, մեկը կհարցնի, իսկ կլինի, մարդիկ չեն հարցնում, այլ մտածում են իրենց մեջ, էլի, հա համստեղից օգտվեմ, համաշխարից օգտվեմ, համ մեղքից օգտվեմ, համ էլ Աստծուց օգտվեմ, հիմա կլինի տենց բան, գիտեք, Աստծո խոսքը ասում է, որ տենց բան չի լինի, գիտեք, Աստված չի հավակնում լինելու երկրորդը կամ մեկ ու կեսը, Աստված ուզում է, որ ինքը լինի առաջինը մեր կյանքի մեջ, առաջինը։ Եվ առաջի Կորինթացիների 10-րդ գլխի 20-ի բեից, այսինքն կեսից, և 21-րդ համարում գրված է, չեք կարող տիրոջ բաժակը խմել և դևերի բաժակը, չեք կարող, չի լինի, չեք կարող տիրոջ սեղանից վայելել և դևերի սեղանից, ինչ սեղանի մասին է, չեք կարող օգտվել տիրոջ օրհնություններից և մյուս ժամանակ չեք կարող օգտվել աշխարհի սեղանից առաջարկած ինչ-որ մեղքից կամ իր աշխարհի առաջարկած ինչ-որ բաներից, չեք կարող, ոչ թե չեք կարող այն առումով, որ հենց մոտենակ աշխարհի սեղանին, ինչ-որ մա ձեռ է խփելու ձեզ, հետո հենց մոտենակ տիրոջ սեղանին, ինչ-որ մա փայտ է խփելու ձեզ, ասեն, դու չես կարող, դու կարող ես, բայց այն սեղանից, տիրոջ սեղանից չես կարող օգտվել, որովհետև դու կամ էստեղ պետք է լինես,
կամ այնտեղ պետք է լինես, կամ տիրոջ բաժակից պետք է խմես, կամ գրածա չես կարող խմել համեդ բաժակից, ինչի է գրված բաժակից, լսեք, Պողոս Առաքյասը դուք չգիտեք, որ դուք որ բաժակից որ խմում եք, մենք հաղորդություն ենք վերցնում, եւ մենք ասում ենք Տեր, եւ ես Հիսուս ասած վերցեք այս բաժակը խմեք, որովհետեւ այս հացը կամ կերեք, որովհետեւ այս հացը ցույց է տալի, որ մենք մի մարմին ունենք իրար հետ։ Եվ այս արյունը, այս գինին, սա նոր ուխտի արյունն է, որ պետք է թափվի համար։ Եվ ասում եմ դուք չգիտեք, որ դրանով դուք մեկ եք ըլնում տիրոջ հետ։ Եթե որ դու տիրոջ բաժակից ես խմում, դու մեկ ես լինում նրա հետ։ Եթե որ մարդը աշխարհի բաժակից է խմում, նա մեկանում է Աստծո հետ։ Եվ տիրոջ հաղթությունները չի գործում իր կյանքի մեջ։ Գիտեք, երբ որ ասում ենք տիրոջ օրտություններ, մի մտածեք, եթե մարդը մի հատ ավտո ունի, մի կել փող ունի, մի կել գործ ունի, ինքը օրտնված է։ Լսեք, մոռացեք դա։ Օրտնվածը նա է, որ տիրոջ հետ հաղորդակցվում է եւ ապրում է տիրոջ պատվիրանների մեջ նրան սիրելու արդյունքում։ Եվ այդ դեպքում ինքը Եվ ոչ թե ես ինչ իմանամ ես մարդը, ոնց կարող ես իմանալ ես մարդը օրտնված է թե չէ։ Ինքը օրտնված է, որովհետև Տեր իրան օրտնել է նաև նյութական բաներով, բայց ես իր օրտնությունը չեմ զգում նյութականով։ Ես իր օրտնությունը զգում եմ տիրոջ հետ եղած վերաբերմունքի շնորհիվ։ Իր այդ մնացած նյութական բաները գնահատվում են նրա տիրոջ հետ ունեցած հաղորդակցությունով։ Բարդ եղավ նախադասը։ Այսինքն, եթե մարդը ինչ-որ մի լավ բան ունի, Եվ ես նայում եմ ինքը տիրոջ հետ հարաբերություն չունի, ես երբեք չեմ ասի, որ թող ոչ մեկ ես չխապի, որ Տերը իրան օրտնում է։ Տերը չի օրտնում իրան, աշխարհն էլ ունի իր սեղանը։ Իսկ ո՞վ ասաց, որ աշխարհի վրա սեղանի վրա այդ իր աշխարհի բաները չկա։ Ինչի աշխարհի սեղանը մենակ մահա, հենց մոտեն մեզ աշխարհի սեղանին հիվանդանում ես։ Ոչ, աշխարհը սեղան ունի, բայց սեղանի սփրոցի տակն է այդ ամեն վատ բաները։ Դրա մեջ է այդ վատ բաները։ Վակցինան վատ չի, բայց ով գիտի մեջ ինչ կա։ Միտքը լավ է, բայց ով գիտի մեջ ինչ կա։ Ոչ մեկ չի ասում։ Հիսուսն ասել է, թույն էլ խմեք, կամ հաբերդ բան էլ խմեք, ձեզ ինչ-որ մի բան չի լինի։ Լավ է, որ մենք խոստում ունենք։ Եթե գա այդ օրը, որ պետք է ստիպեն, լավ է, որ մենք խոստում ունենք, ասելու ենք Տեր, բայց ով գիտի այս ժպիտի տակը ինչ է, ով գիտի այդ կեղծավորության տակը ինչ է թաքնված։ Գիտեք, ամեն մի հպարտության հետևում այդ սեղանը, որ օգտվում ես այդ հպարտությունը, մարդը օգտվում է այդ սեղանից ու իրան լավ ազգում, մի հատ ժամացույց է կապում նոր ու իրան լավ ազգում, ու այդ ժամացույցի պատճառով մեկի վրա հպարտանում է։ Գիտեք, դրա տակը վատ բաներ կա թաքնված։ Իսկ տիրոջ սեղանը, երբ որ դու հաղորդակցվում ես իր հետ, այդ սեղանից գալիս է քո կյանքի մեջ, ամեն օր է պետք հաղորդակցվել և մոտենալ տիրոջ սեղանին, ամեն օր, որովհետև հիմա ամեն օր մի սյուրպրիզ է այս աշխարհը պատրաստ է մեզ համար։ Դու գիտեք, ինչ որ մենք հիմա տեսնում ենք, ինչ որ կա այս ամեն ինչ, որ կյանքը կանգնացնում են, պատկերացնում եք, չէ՞, այդ լոկդաունը նշանակում է կյանքը կանգնացրել են։ Եվ այս աշխարհի մարդիկ ցայտնոտի մեջ են։ Մենք ռեստորան չենք գնալու, մենք կինո չենք գնալու, մենք թատրոն չենք գնալու, եւ իրենք ստրեսի մեջ են, գիտեք ինչի, որովհետեւ իրենց կյանքը, հետաքրությունները դա է։ Իսկ ես ասում եմ, փադում ի՞նչ կինո չենք գնալու, իմ տունը հեռուստացույց էլ կա, վերջո որ ամեն ինչը վերցնեն, ամենը լավ կինոն ավետարանն է, հին կտակարանը լրիվ կինո է, ոնց ուզում ես նայի, մարդը առյուսների վանդակում, դակումենտալ ֆիլմ է, առավոտը գալիս են տերմեն, ոտերը մի առյուսի վրա է դրել, գլուխը դրել է մի առյուսի, ես ոնց է բաշա կոչվում, ինչ է կոչվում, դրա վրա ու քնել է, սես կինո, դակումենտալ կադրեր, ինչ պետք է մեզ, չթողեն թռնենք, է չենք թռնի, Սևան էլ վատ օվկիանոս չի։ Լսեք, եթե խոսքը գնում է լուրջ բաների մասին, եթե խոսքը գնում է կյանքի մասին, ինչի մասին է խոսքը, որ մենք կարողանան, ու մենք կաֆե չենք ուզում, Եվրոպան ցայտնոտի մեջ է, ֆրանսիացիներ, որտեղ ամեն առավոտ կրուասանով կոֆե են խմում։ Եվ իրենք տանը չեն խմում, ամեն առավոտ
դուրս են իջնում, եթե որևիցե մեկը Փարիզում եղել է կամ հիմա այնքան հաղորդումներ կա, նայեք, նստած են ու ամեն առավոտ լիքը կաֆեները, իրենք սուրճ տունը չեն խմում։ Իրենք ստրեսի մեջ են, ոնց, մենք չպետի սուրճ խմենք, եւ ինչ ասես կանեն դրա համար։ Ասեք, եթե մենք տիրոջ հետ լինենք, հավատացեք, այդ ուրախությունը, ես դեմ չեմ լավ բաների։ Շատ անգամ ինձ ասում են, իմ երեխեք ասում են, լսի, դու իսկ կյանքի հանդեպ հետաքրություն ունես, թե չէ։ Երեք բուկվարնը վիճում էինք։ Իսկ կյանքի հանդեպ ասում են, դու ուրախություն ունես, արի գնանք կինո։ Գիտես ինչ լավ է, ադիբուդի կառնենք, չիպս կառնենք, այդ բանը, այդ պաներով սոուսը կուտենք, այդ մեքսիկական չիպերով, այնքան լավ է, ասում եմ, լսի, կինոն, ասում եմ, չէ, ինչի։ Որովհետեւ ասում եմ, կինոն նրա համար չի, որ չիպս ուտեն։ Կինոն նրա համար է, որ գնաս քո ուզած ֆիլմը նայես։ Այդ ֆիլմը ինձ դուր չի գալիս։ Կաֆեն նրա համար չի, որ դու գնաս ուղակի մենակամ։ Կաֆեն նրա համար, որ դու սուրճ խմես, առաջերտի պի սուրճը քեզ դուր գա։ Կինոթատրոնը նրա համար չի, որ դու գնաս այնտեղ։ Ոնց են մեր ժամանակ ասում։ Ասում են, ախպեր, գնանք մաս ֆինսկի բարի, բաղնիկ, համել կլողանանք։ Եթե մենք տենց էինք մտածում, որտեղ այնտեղ խմում էին, այնտեղ չգիտեմ, ծխում էին, մի հատ էլ ձերի հետ կլողանանք, էլի, բայց բաղնիկը նախատեսված է լողանալու համար։ Ես այդ սուրճը, եթե բոլոր աշխարհի սկաֆեները փակվեն, ես այդ սուրճը, լավ սուրճը, իմ տանը կվայելեմ։ Ես եմ հետամնաց։ Չէ, ասեցի, դե որ տենց, ասես, բա որտեղ ես, որ կաֆեն ես սիրում։ Ասի, ես սիրում եմ Էֆելյան աշտարակի կողքի կաֆեն։ Եթե ուզում ես ինձ հրավիրես, այդտեղ հրավիրի, այդ է իմ ճաշակը։ Թե չէ մոլերում կինո եք գնում, գիտեք, մեծ բան է կարե, դե որը տենց է, ես էլ տենց կասեմ ձեզ։ Ես եմ կյանքից հետ ընկե, ես իմ մեջը կյանք ունեմ, էլ ծով կա, էլ օվկիանոս կա, էլ կաֆե կա, փագեն, խնդիր չկա, քեֆանողի քեֆը չի պակասի, այսօր ես գործը կփագեն, մյուս օր ուրիշ բան կանենք, բայց մեր քեֆը ու մեր ուրախությունը երբեք չի դադարի Իսուս Քրիստոսի անունով։ Ասա ամեն, ամեն, ամեն։ Հալելույա։ Մի հատ էլ համարկարդամ ու գնանք։ Պողոս Առաքյալն ասում է Պոկ առաջի Կորինթացիների 9:27-ը։ Այստեղ մի համար ես թռա։ Պողոս Առաքյալն ասում է 9:27-ում ասում է. «Իմ մարմինը ճնշում եմ եւ նվաճում եմ, այլ իմ մարմինը ճնշում եմ եւ նվաճում եմ, որ միգուցե ուրիշներին քարոզելով ինքս անպիտան գտնվեմ»։ Լսեք, Պողոս Առաքյալը ճնշում է իր մարմինը, որ ինքն էլ հանկարծ հետ չմնա տիրոջ հետ հաղորդակցությունից, ինքը ճնշում է իր մարմինը։ Դու երբ որ կարծես Պողոս Առաքյալի մասին, դու մտածում ես Պողոս Առաքյալը ամեն օր վազելով գնում աղոթում է, իր մարմինը այնքան ուզում աղոթի, ժամերով մնա տիրոջ ներկայության մեջ։ Այս մարդն էլ է կոպես կռվե, որ գնա տիրոջ ներկայության մեջ, վերցնի գիրկը կարդա, որ աղոթի մնա, որտեղ մարմինը, մարմինը, Պողոսի մարմինը կամ քոննա, երկուսի անունն էլ գրված է մահկանացու, բրակ։ Բայց տիրոջ հետ հաղորդակցության շնորհի։ Գիտեք, ես մարմինը չի փրկվելու, ես մարմինը արդեն մեղքի համը տեսել է, սրա կուսությունը գնացել է արդեն, սյո, սա արդեն տրվել է մեղքին, դրա համար Աստված ինչ է անելու։ Գիտեք, ես մարմինն է հարություն տալու, ոչ, նա նոր մարմին է մեզ տալու, որ մենակ իրանը լինի, ասա ալելույա։ Իսկ հիմա քո մարմնի անդամները տուր արդարությանը, մի տուր մեղքին, մի խոսա ուրիշի մասին, գործ չունես, ամեն մարդ իր ճաշակ ունի, ամեն մարդ իր ճիշտ ունի, գործ չունես, քո մարմնի անդամները տուր լավ բաներին, ամեն, Պողոս Առաքյալը ճգնավոր չէ, որ ես ասում եմ, ճնշում եմ, Պողոս Առաքյալը ճգնավոր չի եղել, բայց ինքը ճնշել է, գիտես ինչ եմ դա ասում, որ հանկարծ չմտածես, որ կա մի ժամանակ գալիս է, որ մարդը ուզում ասենց, առավոտի ցիրիկ ուզում աղոթի, հենց առավոտ աչքերը բացում է իր մարմին, ասում է, վախ հելար, դե սկսեցինք աղոթել, դու ասում ես, չէ, ես ուզում հաց ուտեմ, ինքը ասում է, չէ, աղոթի, մարմինը դեզ բան չի ասի երբեք, իրան պետք է ճնշես, եթե չճնշես իրան, չես հաղթի, եթե չճնշենք, սեղանից չենք օգտվի, մեզ հնարավոր չի համ
աշխարհի սեղանից օգտվենք, համաշխարհում ավտարից է տնենք, աշխարհի նման խոսենք, աշխարհի նման քայլենք, որ հանկարծ հետ չմնանք աշխարհից։ Փոխոսե փոխենք մեր խոսակցության ձևը, որ իրանց կոմից ընդունված լինենք, իրանց արտահայտությունները, իրանց ֆրազաները, իրենց կանգնելու ձևը, իրենց վարքը, մեզ պետք չի դա։ Հնարավոր չի, համ ընդեղ ես, համ էլ ստեղ ես։ Իսկ եթե քեզ թվում է երկու տեղից էլ օգտվում ես, ասես մարդը խաբում է իրան, որտեվ գրված է, որ մեր հայրերը բոլորն էլ Եգիպտոսից դուրս եկան, և խոսքը վերաբերում է հավատացյալներին, բոլորը Եգիպտոսից դուրս եկան, նույն անպիտակ էին, նույն կրակն էին տեսնում, նույն վեմից էին խմում, և այդ վեմը Քրիստոսն է գրված։ Եվ բայց ոչ բոլորը մտան խոստացված երկիրը, ոմանք տրտնջացին, ոմանք մեղ գործեցին, ոմանք կրապաշտություն արեցին, ոմանք պոռնիկություն արեցին, և գրված է Եբրայցիների մեջ, որ ընկան իրան։ Եվ գրված է, այս ամեն ինչը մեզ օրինակ լինելու համար եղավ, և այս ամեն ինչը գրված է, որպեսզի մեզ համար խրատ լինի։ Եվ այդ վեմը գրված է, որ իրանք խմում էին հին կտականում, դա Քրիստոսն է։ Այսինքն խոսքը վերաբերում է նրա մասին, որ մարդը դուրս է եկել այս աշխարից, քայլում է դեպի հավիտենական կյանքը և խոստացված երկիրը, բայց ճանապարհին սխալ բաներ անում, սկսում աշխարհը դառնալ իր համար կուրք, ֆինանսները դառնում են իրենց համար կուրք, ապրելաձևը իրենց համար ավելի կարևոր է դառնում, քան թե Աստծո թագավորությունը, և գրված է, Աստված իր բառերն եմ ասում, չհավանեց նրանց։ Ես ձեզ հանեցի, ես ձեզ Եգիպտոսից հանեցի, դուք ստրուկ էիք, դուք դժողք էիք գնալու, Տիգրան, դու դժողք էիր գնալու, ես քեզ կանչեցի, դու պահ հնազանդվեցիր և եկար ինձ հետ, բայց դու նորից կուրքերին ես պաշտում։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, գրածա, որովհետև դուք օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ եք, դրա համար դուք հաղթելու եք, լսեք, եթե մեկը հարաբերություն չունի տիրոջ հետ ամեն օրվա, ինքը շնորհքից դուրս է գալիս։ Ես իմ ասացի վրա հետո կմտածեք, ինչ եմ ասում ես, ես իմ ուսուցում եմ, բայց ինչի է դուրս գալիս։ Որտեվ երբ որ մարդը Հիսուս Քրիստոսի հետ հարաբերությունից դուրս է գալիս, և ժամանակին ինքը կամ ծառայել է, կամ դուրս է եկել է տեղից, Եգիպտոսից կամ աշխարից, ու քայլում է ու հանկարծ ինքը դուրս է գալիս շնորհքից, գիտեք ինչ է շնորհքը, շնորհքը գալիս է միայն, երբ որ դու տիրոջ հետ հարաբերություն ես ունենում, ատեից է շնորհքը գալիս, որ օրենքը էլ քո վրա ազդեցություն չունի, ինչի չունի, որովհետև դու օրենքի տակ չես, այլ Հիսուսից ստանում ես զորությունը, որտև օրենքը քեզ չի կարա փոխի, բայց այդ օրդնությունը, այդ հաղորդակցության ժամանակ, որ դու տիրոջ հետ կարդում ես, աղոթում ես, ժամ ես տալիս տիրոջը, քո կյանքի մեջ գալիս է տիրոջ շնորհքը, որը որ ուժեղ է քեզ փոխելու համար։ Եթե մարդը տիրոջ հետ հաղորդակցություն չունի, ինքը նորից ավտոմատ իր մտքի մեջ ընկնում է օրենքի տակ։ Ինչի՞, որովհետև, ասա դու ինձ կարծես, որտեղից գիտես։ Որովհետև երբ որ ես հարցնում եմ մարդկանց, ասում եմ, ո՞նց եք, չեք երևում շուտվանից, գիտեք, տիրոջ հետ հարաբերությունը ո՞նց է, ես ձեզ ասեմ, տիրոջ հետ, երբ որ հարաբերությունը կորում է, մարդը եկեղեցի չի գնում, դա իմացեք։ Եթե չի կարդում, չի աղոթում, չի գնում եկեղեցի, եթե կարդում, աղոթում, ինքը ստե է, մեջն է, կարող է քիչ անում, բայց մեջն է, երբ որ ինքը արդեն չի գալիս, ինքը էլ հաղորդակցություն չունի տիրոջ հետ, այդ սեղանը ցավոք սրտի փակվում է, և գիտեք ինքը ինչ ասում, ասում է, իմ մոտ ամեն ինչ լավ է, ինքը նկատի ունի, որ ես մեղք չեմ գործում, և ինքը իրան պահում է օրենքի տակ, ես չեմ անում, այն չեմ անում, այն չեմ անում, չեմ գողանում, չեմ շնանում, ես օքեյ եմ, ոչ, դու օքեյ չես, դու օրենքի տակ ես։ Շնորհքի տակ լինող մարդը ինքը չի էլ մտածում ինքը, որ մեղք չի գործում, ինքը ապրում է, որտեվ այդ զորությունը գալիս է իր մեջ, ես ինքը չի էլ մտածում մեղքի մասին, ինքը մտածում է տիրոջ բաների վրա, որտեղից է մտածում, որտեվ ինքը հաղորդակցություն ունի տիրոջ հետ։ Լսեք, ես այսօր խոսում եմ քրիստոնեական կյանքի ամենացավալի տեղերից, որ այսօր կարծես թե մարդը կարող է առանց տիրոջ հետ, տիրոջ հետ լինել։ Միշտ փիլիսոփական ասացի, մարդը մտածում է, թե կարա առանց տիրոջ հետ հաղորդակցության տիրոջ հետ լինել։ Էս մի բանը ցավոք
հնարավոր չի։ Բայց ուզում եմ լավ նոտայի վրա ավարտեմ։ Եվ վերջում կարդում եմ Սաղմոս, Հովանես ասեց իմ մեջ, Հովանես ավետարանում իմ մեջ կեցեք եւ պտուղ կբերեք։ Իմ մեջ կեցեք։ Իմ մեջ կենալ գիտեք ո՞րն է։ Այն ինչի մասին ես խոսում եմ։ Ամեն օր նորից ասա խնդրում, ամեն օր։ Ժամդիր։ Դու ժամդիր։ Դա շատ կարևոր է։ Եթե դու ժամ ես դնում, արդեն մարմինից սովորում ա ռեժիմին։ 10 օր 7-ին վերկացար առավոտը, 11-րդը զարթուցիչ կամ բուդինիկ դնել պետք չի։ Ինք իրան ինքը սովորում արդեն։ Օփ, աչքերդ բացվելա։ Ոնց չգիտեմ։ Նույնն էլ էստեղ, երբ որ դու ժամ ես դնում, ինքը սովորում արդեն։ Եվ ասես իմ մեջ կեցեք, որ շատ պտուղ բերեք։ Եթե ով որ իմ մեջ չի մնում, ինքը կտրվում, կծվում է։ Իմ մեջ կեցեք։ Ամեն օր, իմ մեջ կենալը ամեն օրա։ Խաղողի հյութը ամեն օր է գնում այդ իր տեղը, որտեղ որ պետքա գնա ճյուղեր, այդ ողկուզներ, ամեն օր ինքը աշխատում է այդտեղ։ Ամեն օր։ Մեր արյունը ամեն 45 վայրկյանը մեկ, եթե չեմ սխալվում, մի պտույտ է անում մեր օրգանիզմում։ Ամեն անգամ հենց կանգնեց մարդը մեռնում է։ Դուք կարծում եք դա խորուրդ չունի։ Արյունը կյանքն է։ Արյունը գենը փոխանցողն է։ Հենց կանգնեց մարդը մեռնում է։ Հենց Քրիստոսի հետ հարաբերությունը կանգնեց, հենց այդ բաշակից չխմեցինք, կանգնում է։ Էլ չի մտածի, որ դու 20-30 տարի սուրբ կյանքով ես ապրել, ծառայել ես, բան, ինչ որ արել ես, լավ ես արել, բայց արյունն է կանգնե, այդ նույնն է, որ ժգուտ կապես ձեռքդ, վերջ։ Ես ուզում եմ հաղթական կյանքով ավարտեմ իմ քրիստոնեական կյանքը։ Ես ուզում եմ վերջում չընկնեմ մոլորությունների մեջ։ Իսկ ով որ հաղորդակցությունը միշտ պահում է, չի ասում, «Էդի ես գիտեմ, միասա գիտեմ, կարդա»։ Խի հացը չես կերել, կամ մի հատ այդ ձևի հաց, որ դու չես կերել։ Մատնակաշներից բռնած բուխանկաներից վերջացրած, այն ամեն ինչն էլ կերել ես դու, բայց էլի ուտում ես։ Ամեն։ Եվ վերջում եկեք ոտքի կանգնենք։ Լսեք, ի՞նչ է տալիս հետևանքը տիրոջ այդ հաղորդակցության։ Խնդրում եմ փառաբանության խումբը գա այստեղ, այնտեղից էլ կլսենք։ Հալելույա։ Եկեք մի քիչ արագ, խնդրում եմ մի քիչ արագ, էլի։ Ուրեմն Սաղմոս 19:12-13։ Ուշադիր լսեք ինձ։ Սաղմոս 19:12-13։ Դավիթը, որը որ երկրպագու էր, որը որ տիրոջ հետ հաղորդակցվում էր ամեն օր, ամեն իրավիճակի մեջ, կլինի պատերազմի ժամանակ, կլինի խաղաղության մեջ, ամեն օր ինքը հաղորդակցում էր տիրոջ հետ եւ ասում էր. Ով է իմանում իր սխալմունքը։ Ով կարա իմանա իր սխալմունքը։ Ծածուկ սխալմունքներից էլ ինձ ազատիր կամ սուրբ արա ինձ։ Ինձ ազատի ծածուկ սխալմունքներից։ Լսեք, ես քեզ մի բան ասեմ, դու քեզ չես ճանաչում։ Եթե դու տիրոջ հետ քայլես, դու քեզ կճանաչես։ Եթե դու ամեն օր տիրոջ հետ հաղորդակցվես, դու քեզ կճանաչես ու ծածուկ սխալմունքներդ ի հայտ կգան։ Կան հայտնի բաներ, կան ծածուկ բաներ։ Եվ գրածա 13-ում, եւ պահիր քո ծառային ամբարտավաններից, էդի աշխարհի մասին է խոսքը, որոնց հետ շփվում է մարդը, որ իշխանություն չանեն իմ վրա, այն ժամանակ անարատ կլինեն եւ մեծ անօրինությունից ազատված կլինեմ։ Լսեք, կա ծածուկ փոքր բաներ կամ մեծ անօրինություն։ Ծածուկ անօրինությունները տանում են դեպի մեծ սխալմունքների, մեծ սխալմունքները տանում են դեպի կործանման։ Տիրոջ այդ ներկայությունը քեզ ծածուկ սխալմունքներից կպահի, որ դու այն մեծին չհասնես, որովհետև դու միշտ հետևում ես քեզ։ Գիտեք, եթե քո շորի վրա մի փոքրիկ բան եղավ, ինքը երևալու է ու դու մաքրելու ես, քո շորը միշտ մաքուր է լինելու, որովհետև դու փոքր բաների վրա ես ուշադրություն դարձնում։ Իսկ մարդկա իր շորը մեծ հաշվով կեղտոտ արդեն, որովհետև այն փոքրը սկզբից չհանեց, հետո երկրորդը նստեց, հետո երրորդը, չորրորդը, բան, ինքը մի ասես թափ է տալիս, ընդհանուր նայում է շատ կեղտոտ չի, ցեխոտ չի ինքը, ուրեմն նորմալ է, բայց մարդ էլ կա, իր մի մազն է դզում, մի մազի վրա սիրում, որ ինքը, գիտեք, ամեն մի ունքի մի մազը քո տեսքը փոխում է, գիտես դու, կանայք գիտեն, մի ունքը հանի լրի ուրիշ մարդ ես դառնում, սխալ տեղից հանես լրիվ ուրիշ մարդ ես դառնում, կասես, որտեղից գիտես, գիտեմ, ես բեմի մարդ եմ, գիտեմ,
մակիաժել եմ անում, այնել եմ անում, գիտեմ, որտև ես կանգնած եմ ստեղ և ինձ նայում եմ։ Ծածուկ սխալները մենակ են ժամանակ կերևան, ծածուկ սխալները, եվ որ ամեն օր, մի անգամ տիրոջ հետ հարաբերվելուց շաբաթը մեկ չես էլ ճանաչի քեզ, դու չես էլ իմանա, թե դու ով ես, ոչ մի բան չի տեղի ունենա, հավատացեք ինձ, ամեն օր, երեք Բենիին ասում էր, ես տարեկան երեք անգամ կարդում եմ Աստվածաշունչը, ճիշտ ասած ես նախանձ չեմ, բայց նենց նախանձեցի, ես էլ որոշում եմ կայացնում, ձեր հետ միասին, դե ամեն օրվա մասին ես չեմ խոսում, ես հիմա Աստվածաշնչի կարդալու մասին եմ ասում, հետո ասում եմ որտեղից ունի մարդը տենց ուծություն, որովհետև շփվում է Տիրոջ հետ, փոքր բաներից է Տեր ուզում մեզ մաքրի, փոքր բաներից, որ լրիվ մաքուր ենք, հալելույա, և գիտեք ամենակարևորն էն է, որ Հիսուսը համաձայն է, պետք չէ իրան համոզել իրան հետ հաղորդակցվելու համար, ինքը ձևեր չի թափում, իրան չի էլ թանգացնում ասեմ ձեզ, թեպետ ինքը ինքան, ինքը անգին է, բայց ինքը երբեք իրեն չի թանգացնում, եկեք մաքուր քայլենք, եկեք զորավոր լինենք, և այս վերջին ժամանակներում այս մարտահրավերները մենք կարող ենք միայն մի ձևով հաղթահարել, այստեղ մի նախադասություն անգամ երեք կիսվեցի Facebook-ում, այս քարոզը պատրաստելուց մի միտք գցում եմ, և ես գրեցի, եթե մենք մեկ անգամ ծնվելով Աստծուց մեզ տվել ենք նրան ծառայության, ես չեմ ասում, որ դու ծառայում ես, տվել ենք մեզ ծառայության, մեր մարմնի անդամները տվել ենք իրեն ծառայության, ուրեմն հնազանդվելով նրան, ամեն օր հաղորդակցվելով նրա հետ, նրանից ուժ կստանանք դիմակայելու աշխարհի կողմից մեզ նետված բոլոր մարտահրավերների, նա մեզ ուժ կտա, նա մեզ զորություն կտա, թեպետ մահվան, թեկուզ մահվան շուքի ձորով անցնեն գրվածա, չեմ վախենա չար բանից, մահվան շուքի ձորով, այս աշխարհը սուրպրիզներ ունի, բայց Աստված էլ սուրպրիզներ ունի այս աշխարհին, մարդկանց միջոցով ցույց տալու իր զորությունը, եւ գրածա ձեզ ոչ մի բան չի լինի, որտեւ դու ինձ սիրեցիր, դրա համար հազար հոգի մի կողմիցդ կընկնի, 10,000 հոգի մյուս կողմից կընկնի, որտեւ դու սիրեցիր ինձ, բայց քեզ ոչ մի բան չի դիպչի, Տեր դու սուրբ ես, սուրբ ես, մեկը չկա քեզ նման, եկեք բոլորս երգենք իրար հետ բարձրաձայն, սուրբ ես, սիրի Հիսուսին, մենք ուզում ենք ամեն օր գանք, գանք ամեն օր Տեր, ենք կնվաճենք մեր մարմինները Հիսուսի անունով, քեզ կերգեմ, հալելույա, գնացինք, Ես կերգեմ գության, սուրբ սիրով անձամ, Բակերկու աչքերով վայելին, դու կանչեցիր ինձ և քեզ ոտ մի լայն, գտել եմ կանքաստեցը, Ես կերգեմ նորից, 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 Ես կերգեմ գության, սուրբ սիրով անձամ, դու կանչեցիր ինձ և ես մոտ մի լայն, գտել եմ կյանքա վիճան, Տեր դու սուրբ ես, Տեր դու սուրբ ես, Yo no soy como mamá. Mira la nave.
քեզ կերկեմ, քեզ կերկեմ գողության, սուրբ սիրով ասաման, դու կանչեց իրից և քեզ մոտ միրան, կտել եմ կյանքա դիսկան, քեզ կերկեմ, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի, շնորհակալ ենք այսօրվա համար, շնորհակալ ենք, որ դու ապահովում ես Տիրոջ ներկայությունը, որ դու իջեցնում ես երկինքները, երբ որ մենք հաղորդակցվում ենք Տիրոջ հետ, դու մեզ բաց ես անում խոսքի խորությունները, երբ որ մենք մեր հայացքը գցում ենք Տիրոջ խոսքի վրա, Սուրբ Հոգի, ես ավոդում եմ, որ դու հպվես իմ ամեն մեկի, ես ավոդում եմ, որպեսի ամեն մեկի որոշումը, որ հիմա կայացվում է Տիրոջ հետ լինելու, սա ուղղակի հանդիպում չի, սա այս աշխարհի կողմից նետված մարտահրավերների դիմակայելու և հաղթելու կարևոր իրադարձությունն է։ Ես ավոդում եմ, որ նոր սերուն քո ներկայության մեջ մնա ու սիրի մնա։ Ես հենց հիմա ավոդում եմ այն որոշումների համար, որոնք որոշում են, այն մարդկանց համար, ովքեր որոշում են կայացնում ամեն օր, ինչ որ մեկը միգուցե ժամ է հիմա որոշում, գիտեք, եթե դու ասես, Տեր, ինչ ես ուզում, որ ես ամեմ, գիտեք, Տերը ոչ մի բան չի ուզի քեզանից, նա կասի, ես քեզ եմ ուզում, ինձ ոչ մի բան պետ չի, ես քեզ եմ ուզում, ես ուզում եմ հանդիպել քեզ հետ, ես ուզում եմ խոսել քեզ հետ, ես ուզում եմ վայելել քո ներկայությունը, գիտես, մենակ դու ես, որ սիրում ես վայելել Տիրոջ ներկայությունը, Տերն էլ վայելում է մեր ներկայությունը։ Շնորհակալ եմ քեզանից, ասա, Տեր Իսուս, ներիր ինձ իմ անտարբերության համար, իմ ունայն վասքի համար, իմ անհավատության ու թերահավատության համար, ահա ես գալիս եմ, ես որոշում եմ կայացնում, ամեն օր հանդիպել քեզ հետ, ես սիրում եմ քեզ, շնորհակալ եմ քեզանից, թող լինի քեզ փառք ու պատիվ, հալելույա, ամեն, փառք Տիրոջը, հալելույա, փառք Աստծուն, Հալելույա, եկ բոլոր սյուրպրիզները դեռ առջևում են, ես աշխարհը հլը չի տես է Տիրոջ զորությունը, գիտեք, երբեք չսահմանափակվես նրանով, ինչ որ դու տեսնում ես, շուտով Տեր իր զորությունով կգա, շուտով իր հոգին կթափի Տերը, ես աշխարհը կռախի առաջ կկանգնի, ես սա վերջը չի, սա դեռ սկիզբն է, ոչ թե մենակ ցավերի սկիզբն է, այլ զորության սկիզբն է, փառք Տեր, դու նրան մեկ անգամ էլ մեծ փառք, հալելույա,